prochain rêve. Լավ փոխանցում Արամ Մուրադյան, հաշիվը դարձում է 3-1, Մուրադյան, ցույց է տալիս բարձր կարգը, 53-րդ րոպե, 1-3, ահա այսպես արագ փոխվում է ֆուտբոլային գոլային համայնապատկերը. Այո! Մուրադյան, այո, պահում է գտակտիր մոտ, հիալալի է գործում Մուրադյանը, լավ փողացում տուգալայի դրապարակ դեպի կուախկուն անցին, ու վաստակում է շատ չապազած կարևոր 3 միավոր, ամրապը դնելով, որն իր հերթին կարող է այսօր դարձյալ վերադառնալ։ Արված առաջ և ացնում է գնդակին Մուրադյանը, բարձր արագություն է։ Դուրտեն։ Ձախ ոտքին դրոյն միացած Վարդան Մովսես։ Հաղթում է Գևոր Հովանիսյան, ուժեղ հարված դեպի առաջ, սա փոխանցում չէր, այլ պարզապես հարված։ Ցույց չտվեց։ Մեկի համար առայժմ Շիրակի ֆուտբոլիստները չեն հեռանում մրցակցի տուգանային հրապարակի մատույցներից։ Ֆուտբոլիստները շատ լավ են խաղում մրցույթը, անկախ հանդիպանացուցից Շիրակը լավ տպավորություն է թողնում Էդվարդ Փանոսյան, դասնի գտակին մեր Փանոսյանը։ Բայց ավելի շատ վտանգավոր հակագրողում Մավաքյանը գնդակը ուղարկում է ձախ դեպի Մուրադյան, հետ են մղում շիրակցիները,